Ниноцминский центр культуры 21 ноября представил зрителям новую театрально-комедийную постановку «Приключения Изабеллы в больнице» режиссера Аркадия Симоняна. Несмотря на то, что в зале было очень мало зрителей, зрителям спектакль очень понравилось, и большое удовольствие получили от спектакля. Թատրոնները հիմա քիչ են հաճախում, որովհետև համակարգչային դարաշրջանում հանդիսատեսեր չեն ունենում, բայց շատ ոգևորիչ է, որ Նինոցմին դա իմ մշակույթի տուն ամեն անգամ միշտ նոր ներկայացումով մեզ հիացնում է։ Իրոք հետաքրքիր էր եւ թեման, եւ դերասանական խաղը։ Իզաբելի արկածները հիվանդանոցում մեր օրյա թեմաներից է։ Այսօր էլ կան պատահական մարդիկ, որոնք ճակատագրի բերմով հայտնվում են պատահական վայրերում։ Եվ բնականաբար նրանց այդ քաջնազարականությունը կարճատև է լինում, որովհետև վաղ թե ուշ բացահայտվում է նրանց չնչին, ճղճին կերպարը, և միշտ է գտնվում են արդար ու հեղելացի մարդիկ, որոնք կարողանում են վրեժխնդիր լինել նրանցից։ Հանդիսատեսը շատ գոհ է, որովհետև թատրոնը այն ժանրն է, որ մասնակցում են այն դերասանները, այն անձիկ, ովքեր սիրում են, ովքեր կարողանում են տվյալ դերը կատարել լիարժեք ձևով։ Ցավալին այն է, որ չունենք հանդիսատես, բայց դա կապ չունի, թե 300 հոգի են, թե 3 հոգի, կարևորը, որ թատրոնի նստած անձիկ, նստած այդ հանդիսատեսը գնահատում է, հասկանում է, թատրոնը ճիշտ է, մի քիչ քննադատական է, բայց շատ տեղին է։ Как говорит Аркадий Симонян, сюжет для постановки написал он сам, и сюжет был основан на реальных событиях. Ներկայացրեցինք Իզաբելի արկածները հիվանդանոցում կոմեդիան, այն բժիշկ հիվանդ փոխհարաբերությունների մասին էր, և հակառակը հիվանդ բժիշկ փոխհարաբերությունների մասին էր, քանի որ այսօր կան իսկապես հիվանդներ, ովքեր նյարդայնացնում են բժիշկներին, և կան բժիշկներ, ովքեր չեն հասկանում հիվանդներին, ներկայացումը հենց դրա մասին էր, և շատ լավ ընթացավ, չնայած մեր դահլիճում այսօր հանդիսատեսը շատ քիչ էր։ Թատրոնը այսօր, ինչպես բոլոր ժամանակներում, այսօր նույնպես այնպիսի մի ասպարեզ է, որտեղ բեմ են հանվում, հա, կյանքում կատարվող դեր։ Для актера Артюша Карсляна не важно, что в зале присутствовало мало зрителей. Они все равно сыграли и радовали зрителей. Բայց չեղավ, ին դերս քիչ են բացասական դերեր, ինչ տարբեր չուն, 10-ը 100 ատի, եկել են մարդիկ են, գյուղերից են եկել, հեռուտերից են եկել, որ մեզի տեսնի, բայց մենք էլի խաղալու ենք, թե գուս 5 հոգի էլի մի օգնում ենք։ Для Мартина Ароյանը это его первая роль, и он собирается продолжить, если будут предложения от режиссера. Ինձ բաժին էր ընկել դերի մեջ քյարտուի ոճը, և ինձ շատ դուր եկավ, և այո, հույսով եմ, որ սրանից հետո ավելի ճիշտ կունենանք շատ թատրոններ, և մեծ հաճույքով կխաղամ նորից։ Հիմա ամենց միակ լավ մեթոդ կա, որ ես քո մոտ կցավիտ, օրինակ, բժիշկ, ինչպես